Հայաստանի հետ 3.5 տարի բանակցված ասոցացման համաձայնագիրը Եվրոպական միությունը Վիլնյուսում չի նախաստորագրի։ Այս մասին այսօր Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում ասաց Եվրամիության ընդլայնման և հարևանության հարցերով հանձնակատար Ստեֆան Ֆյուլեի խոսնակ Փիթեր Ստանոն, ի պատասխան Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաներից շարունակաբար հնչող այն համոզմունքին, որ ասոցացման համաձայնագիրը ինչ-որ տարբերակով այդուամենայնիվ նախաստորագրվելու է Վիլնյուսում։ Well, I can comment on the realities we have in our relations. Ես կարող եմ մեկնաբանել այն իրողությունների մասին, որոնք այժմ մենք ունենք մեր հարաբերություններում։ Նախկինում մենք ձգտում ունենք, ընդհանուր ձգտում ունենալ ասոցացման համաձայնագիրը ներառյալ խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիրը։ Մենք ձգտում ենք նախաստորագրել այն Վիլնյուսում եւ մենք բանակցել ենք այս փաստաթուղթը, մեկ միասնական փաստաթուղթը բաղկացած երկու քաղաքական եւ առևտրային մասերից որպես մեկ փաթեթ։ Այս միասնական փաթեթը հնարավոր չէ նախաստորագրել կապված այն նորության հետ, որ Հայաստանը պատրաստվում է անդամակցել ՄԱԿՍ-ային միությանը, ինչի մասին ի դեպ մենք բոլորովին վերջերս տեղեկացանք։ Ինչպես գիտեք, ասոցացման, ինչպես նաև խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրերը ՄԱԿՍ-ային միության պարտավորությունների հետ անհամատեղելի են։ Այնպես որ մենք չենք կարող շարունակել, ինչպես սկզբում նախատեսում էինք, եւ չենք կարող նախաստորագրել այս բանակցված ասոցացման եւ խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրերը։ DCFTA and political part of association agreement. Ճշտող հարցին, թե հնարավոր է արդյոք համաձայնագրի պարզեցված կամ հարմարեցված տարբերակը նախաստորագրել կամ ստորագրել Հայաստանի հետ, Փիթեր Ստանոն նշեց, որ Հայաստանի հետ երկխոսությունն այժմ շարունակվում է համագործակցության նոր հիմքեր փնտրելու ձևաչափի մեջ։ Եվրոպական միությունը փորձելու է պատկերացնել եւ հասկանալ, թե ինչպես կարող է շարունակել հարաբերությունները ՄԱԿՍ-ային միության կազմում գտնվող երկրի հետ։ Գնդակը փաստորեն հիմա Հայաստանի դաշտում է։ Well, as I said, let's take one step after another. At this stage, we are discussing. Ինչպես արդեն նշեցի, եկեք հերթով դնենք քայլերը։ Այս փուլում մենք քննարկում ենք, թե ինչ նոր հիմքի վրա ենք կարող դնել մեր հարաբերությունները։ Մենք մշտական կապի եւ երկխոսության մեջ ենք, փորձելով նոր հիմք ստեղծել մեր հարաբերությունների եւ գործընկերության համար։ Եվ հիմա կարող եմ ասել, որ մենք սպասում ենք նորությունների մեր հայաստանյան գործընկերներից, տեսնելու, թե ինչպես են նրանք պատկերացնում նոր գործընկերության ձևաչափը այս նոր հանգամանքների պարագայում։ Մենք մեր կողմից պատրաստ ենք համապատասխանորեն արձագանքել, երբ մենք համատեղ ուժերով ստեղծենք հարաբերությունների նոր սահմանում, հիմնվելով արդեն ձեռքբերվածի վրա, կտեսնենք, թե ինչ է ուրվագծվում ապագայում։ Այս պահին եկեք կենտրոնանանք նոր հիմքերի ստեղծման վրա։ Հետագայում Եվրոպական միությունը կարձագանքի հիմնվելով գործընկերոջ կարիքների եւ ձգտումների վրա։